մենք այդքան մեծ ռեսուրսներ չունենք, ինչպես իշխանությունը, բայց մենք կոչ ենք անելու, որ այն մարդիկ մարզերում, Երևանից դուրս, ովքեր ճիշտ են համարում, որ պետք է համահայկական համերաշխություն կոնսենսուս լինի այս հարցերում, պետք է սևերի սպիտակների չբաժանվի հասարակությունը, եւ պետք է առաջի հերթին իշխանությունը պահի օրինականության սկզբունքը, սահմանդրական կարգը, այդ մարդիկ տեղերում կազմեն խմբեր եւ հորդորեն քաղաքացիներին տեղեկացնեն, որ այս հանրաքվեն հակաօրինական է եւ չպետք է մասնակցել այս հանրաքվեին։ Շատ լավ, հասարակական դաշտը որքանով ակտիվ արձագանքեց եւ փորձում է արձագանքել ձեր նախաձեռնությունը, արդյոք կա հանրային պաշտպանություն այս նախաձեռնությանը եւ իր ձեւով է դարձել։ Ուրեմն մեր հայտարարությունից հասարակական կազմակերպությունների ձեւով, հասարակական նոր նախաձեռնությունների տեսքով հասկանալի է։ Ուրեմն մեր հայտարարությունից հետո թե անհատներ, թե հասարակական կազմակերպություններ կապ հաստատեցին մեզ հետ, մենք մի քանի անգամ արդեն քննարկում ենք արել, թե ինչպես ենք պատկերացնում ակտիվ բոյկոտը, հանրաքվեի ակտիվ բոյկոտը, եւ շատ մարդիկ եւ հասարակական կազմակերպություններ միացել են մեր հայտարարությանը։ Ակնհայտ է, որ հայ իրականության մեջ, թե քաղաքական, թե հասարակական գործընթացների պատմության մեջ բոյկոտի մի քանի փորձեր եղել են, բայց դրանք չեն աշխատել այն ձևով, ինչպես որ ցանկանում էին նախաձեռնողները։ Այս ձեր նախաձեռնությունը ինչով է տարբերվում այն նախորդներից, բոյկոտի փորձերից, եւ արդյոք դուք դասեր քաղել էիք նախկին անցյալի փորձից չունենալու համար անցանկալի, ձեզ համար անցանկալի։ Անկեղծ ասած, եթե ասենք, որ նստել անցյալի փորձը շատ ուսումնասիրել ենք, չէ, չենք ուսումնասիրել, ցավոք ժամանակը չենք ունեցել դրա, ինչպես գիտեք, ասենք, շատ հանգարցակի այս հանգարակային հանրաքվեն եղավ, մենք ամեն դեպքում վստահ ենք, քանի որ մենք գիտենք հանուն ինչ ենք դուրս եկել պայքարի, մեզ համար հստակ են բոլոր այն սպառնալիքները, որոնք կախված են Հայաստանի Հանրապետության գլխին այս հանրաքվեով, օգտվելով առիթից ուզում եմ, ուրեմն մենք բազմիցս դիմել ենք հայ վարչապետ Նիկոլ Փաշինյանին հանդիպելու համար, անգամ Ստամբուլյան կոնվենցիայի ստորագրահավաքը սկսելուց առաջ մենք նամակով տեղեկացրել ենք եւ պահանջել ենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պաշտոնապես հայտարարեն, որ հրաժարվում են Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման նպատակից, գաղափարից։ Մի քանի անգամ փակ նամակներ ենք տարել կառավարություն, երկու անգամ արդեն բոյկոտի հետ կապված հրապարակային ենք դիմել, որպեսզի հրաժարվենք հանրաքվեից, բայց մինչև օրս արժանացել ենք արհամարանքի, ուրեմն ինքը ժողովրդական ընդվզման արդյունքում է եկել իշխանության, մեր շարքերում շատերը կան, ովքեր մասնակցել են հեղափոխությանը, շատերը կան, իսկ հիմա մենք ուզում ենք հանդիպել նրա հետ մեր պահանջներով եւ ցավոք տեսնում ենք, որ դերևս քալ չկա, իսկ մեր հետ չհանդիպելով նա չի ազատվելու մեզանից, սա ուզում եմ հստակ ընդգծել, որ մեզ հետ չհանդիպելը դա չի նշանակում, որ մենք ինչ-որ կարող ենք հանձնվենք, ուսադրենք, ձերքերս ցալենք, նստենք, եւ մեր պահանջները ուղղված են պարոն Փաշինյանին, նրանք 5-ն են, ես ուզում եմ հիմա ասեմ, 5 պահանջ, վեր տվեք մեր ազգը սևերի եւ սպիտակների բաժանելուց, իշխանությունից հեռացնել ավանդական արժեքներին հարած հայ ժողովրդի մեծամասնության դեմ պայքարող ձեզ արջի ծառայություն մատուցողներից, մեր հետ միասին սկսեք համաժողովրդական հաշտության կոնսենսուսի գործընթաց, պաշտոնապես հայտարարեք Ստամբուլյան կոնվենցիայի վավերացնելու հրաժարվելու մասին եւ չեղարկեք ապրիլի 5-ի հանրաքվեն։ Այս 5 կետերն են մեր պահանջները, որոնք ուղված են պարոն Վարշավետին։ Շատ լավ, ես ինձ հետաքրքիր է, քաղաքական ուժեր կան, որոնք եւս կարծես նմանատիպ դիրքորոշում ունեն, մեր ժողովական դիրքորոշում ունեն հանրաքվեի հետ կապված, արդյոք նրանց կողմից եղել է ձեր ինչ-որ համագործակցության հրավեր կամ քննարկումներ, համատեղ քննարկումների ինչ-որ առաջարկ կամ ձեր կողմից կամ իրենց կողմից, ինձ հետաքրքիր է։ Ինչպես պարոն Մագաշյանը նշեց, մենք մի շարք կազմակերպությունների հետ քննարկման ակտիվ փուլում ենք,
եւ հասարակական դաշտում եւ կուսակցությունների հետ ակտիվ փորում ենք ցավոք այսօր մի մասը ասենք ավելի շատ пассив բոյկոտին է հակված որոշ մասն էլ անշուշտ ցանկանում է ակտիվ բոյկոտ կազմակերպենք բայց չգիտեմ ինչ ինչ բաներ մարդկանց հետը բան ես կարող եմ ընդամենը ենթադրեմ կարող եմ ընդամենը ենթադրել եւ թերևս վերջին հարցը եզրափակիչ իհարկե համացեք մի բաներ եմ ուզում ասեմ մի պատի գոնե ինձ ասեք հարցում եք կարող եք ես հա լավ հարցը տվեք հետո տեսեք դուք ասում եք համերաշխություն կարոս եւ ձեր անունը բոյկոտ մի տեսակ համերաշխության հետ հոմանից չի դառնում այդ բոյկոտ ինչի դեմ բոյկոտի վերջը չեն հասկանում բոյկոտը համերաշխություն հիմա թե բոյկոտ բոյկոտ հանուն համերաշխություն տեսեք հասարակությունը առանցնալ ոչ մեկի համար գաղտնիք չի որ շատ պարակված է այս պայն մինչև հանրակրվեի նշանակումներ շատ պարակված էր սևերի եւ սպիտակների բաժանված հիմա մենք բոյկոտը արդեն իրենք միադել երրորդ գույն են փորձում մեր մտցնել հա մենք վստահ ենք որ այս փուլում հանրակրվեն այն էլ որ պարզ չի թե ինչ է նպատակը ինչն է այ ամենա տեսեք Հանրակրվի են գնում, ինչի համար են գնում Հանրակրվեի, ինչի համար, որ Վահե Գևրիքորյանը դառնա Սահմանադրական դատարանի դատավոր, կամ ասենք Հրայր Թոմասյանը խանգարում է, մնացած դատավորների խնդիրը որն է, ինչի բոլորը պետք է հրաժարվի, այսինքն այնքան հարցականներ կան այս Հանրակրվեին, այնտեղ հարցականներ կան, դրանից հետո լավ, այո հաղթեց, հա, բոլոր պետական ռեսուրսները, հա, կենտրոնացավ, մյուսը, այս սևի, սպիտակի, ես նորից կռիվը ասենց ուժեղացավ հիմա արդեն ուժեղացել է եւ եկավ մի տեղ հասավ որ այո ինչ որ մի ձևով կարողացավ հաղթել որը որ ես ասեմ եթե ադմինիստրատիվ ռեսուրս չօգտագործվի բացառվում է բայց վերցնենք որ ադմինիստրատիվ ռեսուրսներով մարզպետները սկսեցին աշխատել գյուղապետները սկսեցին աշխատել այնտեղ չգիտեմ հա արդեն աշխատում են այս ռեսուրսը մոբիլիզացնելով նախարարները աշխատեցին մոբիլիզացնելով մի կերպ այո հաղթեց Վեճ հանուն ինչի ինչ ենք հասնում ի՞նչն անավարտակ այսինքն համալարական ճգնաժամ ստեղծել երկրում որովից է մի հստակ քարտեզ չկա դե դրանից հետո ի՞նչ արվում ճանապարհային քարտեզ է դրանից հետո ասենք մի ամսվա ընթացքում սա է լինելու հաջորդ ամսվա ընթացքում սա է լինելու ոչ մեկ չի կարողանում այդ հարցին պատասխանել քանի ամիս մենք չենք ունենալու համալարական դատարան քան դեպքում որ դեպքում այո անցնելուց հետո ծերանք մենք ամեն դեպքում լիահույս ենք որ ժողովրդի պահանջին կանսան իշխանությունները, այո, ժողովրդը ֆեյքերը չեն, այդ ֆեյքերը, որ հավացանցում տպավորություն են ստեղծում, որ այո, ինչ որ կողմնակիցները շատ են, չէ, ֆեյքերը չեն ժողովուրդը, քայլեք փողոցներում, տեսեք, եթե արեստական, մենք ամեն օր փողոցներում ենք, եթե արեստական մարդկանց չեն պարտադրում, այոյի կողմնակիցները շատ քիչ են, մարդիկ իսկապես չեն հասկանում, ինչի համար այո, եւ ընդհանրապես այս հանրակրվեն ինչին է վերաբերվում, զարմանում են, ասում են համանդրությունը նախկինում ասում են, որ լեգիտիմ չի համանդրությունը լեգիտիմ չի պետքա փոխվի այս համանդրությունը հիմա ոչ համանդրությունն է փոխվում ոչ համանդրության ոչ լեգիտիմության մասին հարց բարձրացնող կա այս ամեն ինչը կողքի դարձվել ընդամենը այո թե ոչ եւ ինչին այո թե ոչ այս մասին ոչ մեկ չի խոսում հաջորդ դրանից հետո հաջորդ կայլը թե ինչ կլինի մենք այս պայն չենք կարող ասել մենք ամեն դեպքում լիահույս ենք որ ապրիլի 2-ին իսկապես կունենանք համազգային համերաշխության օր ազգային համերաշխության օր եւ բոլոր քաղաքական ուժերը լինեն սևերի սպիտակներ, ելեմ ասում պայմանական դայրանց ասելով, մեզ համար սևերի սպիտակներ չկան։ Մի կողմ կդնեն իրենց այս նեղ անձնական քաղաքական շահերը, ամբիցիաները, այսպես ասած, եւ կփորձեն հանուն Հայաստանի Հանրապետության հաստատել այդ համերաշխությունը։ Հաստատել այդ համերաշխությունը, որի պակասը այսօր մենք շատ ունենք։ Դե ասում ենք, այդ իրենք պետքա գիտակցեն, վախենան եւ թույլ չտան, որ այս վիրուսի տարածում տեղի ունենա, այդ հանրակրի Ճիշտ ասած, դա պետքա մասնագետներն ասեն, թե կորոնավիրուսի հետ կապված վտանգը ինչ կան, բայց ինչքան տեսնում ենք, այսօր դպրոցները հաջախում են, դասերը կա, մանկապարտեզները աշխատում են։ Դուք մի քիչ առաջ հարց հնչեցիք, թե բոյկոտը ինչպես են կազմակերպելու, անշուշտ փորձելու ենք, ուրեմն
հնարավորն առավելագույնը անենք, բայց այսօր մենք մի քիչ միջոցների պակաս ունենք նաև, մենք 240 օր շարունակ ստորագրավակը մեր միջոցներով կազմակերպել ենք, եւ մարդկային ռեսուրսներով եւ մնացածը, այսօր մենք աջակցության կարիք ունենք, պարոն Մագաշյանը հիմա Այո, մենք բոյկոտի շտաբը նաև հայտարարություն որպես թե կարելի է կարդալ, սիրելի հայրենակիցներ, հարգելի գաղափարակից ընկերներ, ինչպես գիտեք, սույն թվականի փետրվարի 17-ին հայկական արժեքների պաշտպանության կամք հասարակական նախաձեռնությունը հայտարարեց բոյկոտի շտաբի ստեղծման մասին, այսուհետ փետրվարի 19-ը սույն թվականին ստեղծեց այն. Մենք Ստամբուլյան կոնվենցիայի դեմ 240 օր շարունակ կազմակերպել եւ պահպանել ենք մեր մարդկային ռեսուրսների եւ անձնական միջոցների հաշվին, սակայն այսօր երբ իրավիճակից ծերծված ստիպված մտել ենք մեզ պարտադրված անօրինական հանրաքվեի դեմ մեր երկիրը պաշտպանելու պայքարի դաշտ, մեզ անհրաժեշտ են Հայաստանի Հանրապետության պատասխանատու քաղաքացիների օժանդակությունը։ Այժմ եկել է ժամանակը, երբ մենք ձեր բոլորի աջակցության կարիք ունենք, ինչպես մարդկային ռեսուրսների տեսանկյունից, այնպես էլ ֆինանսական միջոցների։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությունն անչափ կարևոր է։ Աջակցելով բոյկոտի եւ համերաշխության հաստատման շտաբին, դուք աջակցում եք հայրենասիրության, միասնության, համերաշխության, արդարամտության եւ պետականաշինության քարոզարշավին։ Մեր նպատակն է վերջ տալ պարակտմանը, ծավալվող հիասթափության նոր ալիքին, ինչպես նաեւ պետական գործունեության հակասական եւ անկազմակերպ գործելաոճին, որը սկսում է անդամալուծել մեր երկրի սոցիալ-տնտեսական ոլորտներից շատերը։ Եվ այստեղ նաեւ ուրեմն հաշվի համարները կա, որը կհրապարակվի մեր էջերում, կոչում անում բոլոր քաղաքացիներին, ովքեր որ գիտակցում են, որ ապրիլի 5-ի հանրաքվեն անօրինական է եւ բոյկոտում են այդ հանրաքվեն, թող իրենց թե մարդկային, թե ֆինանսական աջակցություն ցուցաբերեն մեր այս բոյկոտի շտաբին։ Եվ նաև ուզում եմ անդրադառնալ ձեր ասացին, որ հակասություն տեսակ, չէ՞, ասացիք դուք, ասում եք համերաշխություն, բայց ասում եք բոյկոտել, այո, այդ բոյկոտելը վերաբերվում է ուրեմն անօրինական այս գործընթացին միայն, այս հանրաքվեին է վերաբերվում։ Այդ բոյկոտելը վերաբերվում է նրան, որ հասարակությունը բաժանում են սևերի եւ սպիտակների։ Դեպք հիշեցնեմ ուղղակի, մի քանի օր առաջ այս միասնում ոչի թաղում էին անում մարդիկ։ Ինչպես հասկացաք, մենք ոչի կողմնակից չենք, ոչ էլ այոյի կողմնակից ենք, բայց սա ասում եմ, թե տեսնեք մարդկաց մեջ ինչքան է այդ ուրեմն սևն ու սպիտակը ատելությունը մտած, մենք դրան ենք դեմ եւ համերաշխություն, երբ որ ասում ենք, որ այդ սևն ու սպիտակը մեր հասարակության մեջ չպետքա լինի։ Էդի մեր պետությունը վատ տեղա տանում, մեր հասարակության մեջ պետքա լինի համերաշխություն։ Մենք դրան կողմնակից ենք։ Այլ հարցեր։ Կոլեգա, դուք որտեղից եք? Այլ հարցեր կան։ Եթե չկան, շնորհակալություն եւ մեր հյուրերին եւ լրագրական լսարանին։ Շնորհակալություն, որ եկել եք։ Շնորհակալություն։ Հայկական արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնություն։ Այնտեղ հավասար բանա, մենք ոչին ու այո շտաբներին դիմել ենք, որպեսզի իրենց միջոցներից էլ մեզ օժանդակեն, ոչը այս պայն արձագանքել է, հա, այոյս դեռևս պատասխան չի եղել։ Այսինքն համագործակցում եք այդ իմաստով միայն, հա, որ եթերներից բաներից մեզ էլ բան։ Դե մեզ եթերա ժամանակ է պետք, ասենք, թե գուզ վճարովի, մենք դիմել ենք, որպեսզի, դե քանի որ բոյկոտը ըստ օրենսդրության կողմ չի կարող լինել, ասենք մենք չեն կարա կհ գնանք եւ եթերաժամ վերցնել, հասկանալ, չէ՞, կամ գովազդ ինչ որ միջոցներ, մենք դիմում ենք եւ այոյի կողմին ենք դիմում եւ ոչի կողմին ենք դիմում եւ այս պահին